Հարցազրույցը դրված է եղել 2000, հենց հիմա ասեմ ձեզ, 19 թվականի ազատություն ռադիոկայան, 2018 թվականի, ես դա ասել եմ 19-ի սկիզբ, թե 20-ի սկիզբ, արդեն չեմ հիշում, երբ այս դատա, ինքը դատա տվել, 18 թվականի հունիսի 22-ին, երբ որ ես մարդը առաջի փոխվարչապետ էր, ինքը որպես պաշտոնյա, ազատություն հետ անգամ հեղումը կա համձեզ տվել ենք դասկավառակով. Այսինքն իմ ասելուց երկար ժամանակ առաջ, եւ հենց այս հարցազրույցն է պատճառներից մեկը, որի նկատմամբ ձևավորվել է Պլանքաշի հանրային ընկալում, հարվելի դատարան, որտեղ որ մարդը նստում է ուսահարթարացնում է. Իդեպ, ձեր հարցից նաև հիշեցի մի բան. Սա ես քաղաքական թիմի մոտեցումն է, հարվելի դատարան. Մյուս բարձրաստիճան պաշտոնյան, նախկինում այդ ժամանակ էլ բարձրաստիճան պաշտոնյա, հիմա էլ ավելի բարձրաստիճան պաշտոնյա, Ալեն Սիմոնյանը. Ինձ քաղաքական թիմի կարծիքը գրելուց երկար տարիներ առաջ եւ հետո է գրել է պետք է Հայաստանում օրինականացնել բանը մարիխուանան, պետք է Հայաստանում օրինականացնել բանը մարմնավաճառությունը, միասեր ամուսնությունները, այսինքն սա քաղաքական ընդհանուր իր ես թիմի արգելի դատարան, ընդհանուրն է եղել, դրա համար է իր ես նկատմամբ ընդհանուր մաստերը որ գոյություն ահարկում է մեր մասով ես գործի համար անկան չի եւ որևէ հստակիչ քորոշումը դրա մասով չեն կարողանա ու դետերություն չունի։ Հիմա արգելի դատարան, ես քաղաքական հայտարարություն եմ արել, որը հիմնված է ոչ միայն այս մարդու քաղաքական անձի, այլև քաղաքական թիմի նկատմամբ, թիմի վերաբերյալ։ Եվ հետևաբար, արգելի դատարան, ոչ թե առարկայականը, շատ առարկայականը պատկերացնելու, որ սա ոչ միայն իր մասով է, իր պատճառով է ձևավորվել այդ ընկալում իր Պլանքաշության վերաբերյալ, այլ իր քաղաքական թիմի, որի բանը ես մեջ բերում եմ, ինչ նշանակում է արեական նշանակություն չունի, ներողություն արգելի դատարան, մի բան է Պլանքաշ լինել չլինելու մասին հիմնավորումները ես հասկացա, որ ապացուցողական բեռը այդպես էի պաշտել։ Հարգելի դատարան, եթե մարդը ազնիվ է, եթե մարդը մաքուր է, եթե մարդը իրոք ուզում է ապացուցի կամ ուզում է ցույց տա, որ ախպեր դու ինձ անիրավի մեկ ասում ես Պլանքաշ, հա դա վիրավորական է, թե վիրավորական չի, բայց ես Պլանքաշ չեմ, ի՞նչ անում այդ մարդը, պատվիրում է միջազգային, իդեպ քանի որ ինքը իշխանության ներկայացուցիչ է, եթե ես լինեմ ես ցանկացած պայ կարող գնամ անալիստամ իր ցանկացած ուզած տեղը, միջազգային փորձակրություն, նմուշառություն որևէ ձևով, մազից, գլխից, չգիտեմ որտեղից բերում, ասում ախպեր ես իմ օրգանիզմը ես չեմ օգտագործել, ես էլ քո ասածը եղբայր խես ինձ ասում սենց, ու հանրությունն էլ կհասկանա, որ այս մարդը իրոք էլի, բայց ես վստահ եմ ցանկացած միջազգային փորձակրություն, միգուցե այնպիսի բաներ հայտնաբերի, որ մենք դեռ մեր պրակտիկան ու ոստիկանությունը չի լսել դրանց անունները, այսքան։